ձեզ, շնորհակալություն, որ ներկայ գտնվում, այսօր 10-րդ արտասարանի պատասարան արտուրը կներկայացնի հելենիստական մշակույթը Հունաստանում և Հայաստանում։ Ինչպես արդեն ներկայացրեց Գերգ Յոտակյանը, այսօր կներկայացնեմ հելենիստական մշակույթը, փորձեմ տպավորիչ ձևով ներկայացնել հելենիզմը։ Թեման ընտրել եմ հելենիստական մշակույթը, քանի որ հասարակական պրոցեսում ևս անցնում ենք հելենիստական մշակույթը։ Կներկայացնեմ հելենիստական մշակույթը Հայաստանում և Հունաստանում։ Սկսեմ։ Հելենիստական մշակույթը։ Քրիստոսից առաջ 4-րդ դարում մակեդոնական թագավոր Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքներից հետո գոյանում է մի մեծ տերություն, որը ձգվում էր Բալկանյան թերակղզուց մինչև Հնդկաստան։ Արդյունքում հունական մշակույթը միահարնվելով արևելյան մշակույթի հետ առաջանում է մի նոր ժամանակաշրջան և մշակույթ, որը կոչվում է հելենիստական մշակույթ։ Մեր թվարկությունից առաջ 4-րդ դարի վերջերին ավելի ու ավելի է սկսել զգացվել հունական փոքր քաղաքապետությունների հանգումը։ Ալեքսանդր Մակեդոնացին կարևոր էր համարում, որպեսզի հունական մշակույթը տարածվեր իր գրաված բոլոր պետություններում։ Ալեքսանդր Մակեդոնացու մահից հետո Քրիստոսից առաջ 323 թվականին կազմալուծվեց Ալեքսանդր Մակեդոնացու տերությունը, արդյունքում ժողովրդի շրջանում տեղի ունեցավ հույքի ուժեղ շերտավորում և առաջացավ ազնվականությունը։ Հելենիստական մշակույթ կոչվեց այն պատճառով, քանի որ Մակեդոնացու մահից հետո դեռևս բոլոր տևական դպրոցները այդ բոլոր երկրներում շարունակում էին գործել հունական, այսինքն հելենիստական ոճով։ Հելենիստական կարևոր օջախներ են դառնում Ռոդոսը, Պերգամոսը, Ալեքսանդրիան և Բաբելոնը։ Այստեղ տեսնում եք Բաբելոնը և Ռոդոսը։ Հելենիստական մշակույթի մեջ կարևոր դեր ունեին քանդակները և մշակութային բարձր արժեքներ ունեցող մյուս շինությունները։ Հելենիստական մշակույթը արտահայտում էր ճոխություն, շռայլություն և շարժումներով։ Հելենիստական մշակույթի ամենատպավորիչ շինություններից են օրինակ Ալեքսանդրիայի Փարոսը, Ռոդոսյան հսկան, Մավսոլումի թանգարանը և Արտեմիսի տաճարը, որոնք պատկանում էին աշխարհի 7 հրաշալիքներին։ Հելենիստական ճարտարապետությունը, ինչպես նշեցի, սիրում է շարժուն քանդակներ։ Վաղ ժամանակաշրջանում Հունաստանում փողոցները կառուցվում էին ավելի կարճ և նեղ տարբերակներով, իսկ հելենիզմի ժամանակ փողոցներին սկսեցին տրամադրել լայն և ուղիղ փողոցներ։ Սկսեցին առաջանալ նոր տիպի հասարակական շինություններ, որոնցից էին օրինակ թանգարանները և գրադարանները։ Հելենիստական մշակույթի ամենաշքեղ կենտրոնը համարվում էր Պերգամոնի մայրաքաղաքը։ Պերգամոնի մայրաքաղաքում գտնվում էր մի սրբավայր, որը պատկանում էր իմաստության աստվածուհու տաճարը ամենաշքեղ տեսքն ուներ հելենիստական ժամանակաշրջանում, իսկ քաղաքի մյուս մնացած շինությունները ավելի շատ նման էին մեծ ժայռի, որոնք նախատեսված էին ծովից ընկալվելու համար։ Հելենիստական մշակույթի գլուխգործոցներից է, ինչպես տեսնում եք, Պերգամոսի զոհարանը, որը այժմ գոյություն չունի, սակայն գոյություն ունի նրա կրկնօրինակը, որը կառուցվել է Բեռլինում։ Իրական Պերգամոսի զոհարանը կառուցվել է Քրիստոսից առաջ 2-րդ դարում։ Պերգամոսի ֆրիզը գտնվում է ներքևի հատվածում, որտեղ պատկերված են արքաների և տիտանների մենամարտերը։ Նրանց հայացքներում մենք կարող ենք տեսնել վիշտ, տառապանք և ցավ։
Պերգամոսի զոհարանի վերևի հատվածից սպասվում է գեղեցիկ տեսարան դեպի Ստորին քաղաք, որտեղ գտնվում է բժշկության Աստծո տաճարը։ Պերգամոսի զոհարանի նորարարությունը այն է, որ նա դուրս բերվեց բոլոր մշակութային մյուս տաճարների շարքից եւ դարձավ ինքնուրույն ճարտարապետական կառույց։ Իդեպ զոհարանի բարձրությունը 25 մետրով ցածր մնացած մյուս շենքերից, դրա համար է տեսանելի էր բոլոր 4 կողմերից։ Հելենիստական վաղ դարաշրջանը նույնպես սիրում էր դրամատիկական թեմաներ։ Ավելի շատ տարածված էին դիցաբանական սյուժեներով քանդակները, դրանցից մեկը օրինակ Լաոկոնի քանդակը, որտեղ նա պատկերված է իր որդիների հետ։ Այստեղ մենք քանդակագործերը եղել են 3 հոգի՝ Ալեքսանդրը, Պոլիդորը եւ Ախանադորը։ Լաոկոնը եւ նրա որդիները տրոյական քրմեր էին եւ ըստ սյուժեից ով դուրս են գալիս վիշապները եւ խեղդում են նրանց։ Այդպիսով Լաոկոնը դառնում է ճշմարտության խեղդող խորհրդանիշը։ Որովհետև քանդակագործները նաև զգուշացնում էին, որ քաղաք պետք չէ թողնել տրոյական ձիուն եւ այդ ամենը ճշմարիտ էր համարվում, սակայն արդեն ուշ է լինում եւ վիշապները դուրս են գալիս ծովից եւ խեղդում են նրանց։ Այ որ աստվածին դարձած վիշապներին։ Ինչ։ Որ աստվածին Լաոկոն քանդակի հեղինակներն էին ինչպես ասացի Ալեքսանդր, Ախանադորը եւ Պոլիդորը, նրանք ուզում էին ժողովրդին զգուշացնել, որ պետք չէ քաղաք թողնել տրոյական ձիուն։ Մյուս հելենիստական դարաշրջանի գլուխգործոցը Սամոթրեական Նիկայի արձանն է, որը ունի շատ հմայիչ տեսք, ինչպես մենք կարող ենք տեսնել, նրա մարմնի զգեստները թաց են եւ խփվել են մարմնին։ Մեր մոտ ստեղծվում է այնպիսի տպավորություն, թե նա գնում է քամուն ընդառաջ եւ նրա շորերը հպել են մարմնին։ Նա ինչպես ասել է Քյոթեն, նա չունի գլուխ, բայց ժպտում է աշխարհին։ Մյուս գլուխգործոցը հելենիստական աշխարհի դա Ափրոդիտեն է, որը ունի շատ համարվում է այսպես ասած գեղեցկության խորհրդանիշը, սակայն նրա ձեռքերը չկան։ Քանդակագործը եղել է Ալեքսանդր անունով մի մարդ, ըստ որոշ կարծիքների նրա ձեռքում, Ափրոդիտեի ձեռքում եղել է խնձոր արգեվ ասած մելոս։ Այստեղ կարող եք տեսնել մակեդոնացու թայակի կերտած քանդակները, որոնք կերտել են մակեդոնացու թայակը։ Մակեդոնացու թայակը առաջին մակեդոնացին վստահում էր իր քանդակները միայն իր թայակին, որը Լիսիպոսն էր նրա թայակը, եւ Ալեքսանդր Մակեդոնացու քանդակների հեղինակը սովորաբար եղել է Լիսիպոսը։ Մեզ ասել նաև Ալեքսանդր Մակեդոնացու պատկերով խճանկարը, որում նա պատկերված է Դարեի հետ մենամարտելիս։ Մյուս հելենիստական աշխարհի կարևորագույն մաս է կազմել Ալեքսանդրիայի Փարոսը, ինչպես տեսնում ենք նա ունի 120 մետր բարձրություն եւ համարվել է աշխարհի 7 հրաշալիքներից մեկը։ Փարոսը բաղկացած է եղել 3 հարկից եւ երրորդ հարկում բաղված է եղել կրակ, որպեսզի նավերին ցույց տան ճանապարհը։ Այնտեղ նաև եղել է հայլային համակարգ, որի միջոցով կարողացել են թշնամիների նավին կուրացնել եւ ավելի վաղ տեսնել թշնամիների նավի շարժումները։ Գտնվել է Եգիպտոսում, Նեղոս գետի գետաբերանում եւ Փարոս կղզում։ Այժմ երկրաշարժի պատճառով մեր թվականության 796 թվականին վերածվել է ավերակների եւ ստացել է այսպիսի տեսք, իսկ դրանից հետո Եգիպտոս ներխուժած արաբները փորձել են վերականգնել այն եւ նրանց մոտ այսպես ասած լավ չի ստացվել
ունի հիմա այսպիսի տեսք։ Ճիշտ է, Ալեքսանդր Մակեդոնացին չի արշավել Հայաստան, սակայն իր մշակույթի ազդեցությունը եղել Հայաստանի վրա։ Արտաշեսանի հարստության օրոք հելլենիստական մշակույթը ներխուժում է Հայաստան և ավելի կոնկրետ զարգացում է ապրում 3 թագավորների օրոք՝ Արտաշես առաջինի, Տիգրան Մեծի և Արտավազ II-ի։ Նրանք այն թագավորներին, որոնք չէին միայն կարևորում երկրի սահմանների ընդլայնումը և տնտեսական բնագավառում ինչ-որ հարցությունների հարցնելը, այն նաև զբաղվում էին քաղաքաշինությամբ։ Արտաշես առաջինը կառուցել է Արտաշատ քաղաքը, այստեղ կարող եք տեսնել Միջնաբերդի նկարները, որ սա նրա պալատն է, որը գտնվել է քաղաքի պարիսպներից ներս։ Քաղաքը տեղակայված եղել Արարատյան դաշտում, իսկ տարածքը որոշվել է Կարթագենցի Հանիբալի, Կարթագենցի զորահրամանատար Հանիբալի խորհրդով։ Քանի որ ընտրվել է այն տեղանքը, որովհետև կլիմայական պայմանները այնտեղ լավ էին և գտնվում էր տնտեսական ճյուղու կենտրոնում։ Դա եղել պատճառը, որ նաև Արտաշատին անվանում էին հայկական Կարթագեն, որովհետև նաև կառուցված եղել Կարթագենի հատակագծով։ Արտաշատը իր հզորության գագաթնակետին ունեցել է մոտ 600 հեկտար տարածք և մոտավորապես 150,000-ից ավել բնակչություն։ Այնտեղի տնտեսական մեծ խոշոր գործարքների մասին վկայում են երկրում գտնված կնքադրոշումները, որոնք պատկանում են Հնդկաստանից մինչև Հռոմ և Եգիպտոս ընկած երկրներին։ Տիգրան Մեծի մինչև այդ Արտաշատում գտնվել են կառուցված եղել հելլենիստական ոճով, այնտեղ գտնվել են հելլենիստական ոճին պատկանող պալատներ և ամֆիթատրոններ։ Մեծ հաջողություններից հետո Տիգրան Մեծը կարևորում է, որ երկրի մայրաքաղաքը պետք է կառուցվի երկրի համար նոր մայրաքաղաք և Քրիստոսից առաջ 70-ական թվականներին նա կառուցում է Տիգրանակերտը։ Տիգրանակերտը կառուցվում է Քրիստոսից առաջ 170-ական թվականներին Աղձնիկ գավառում։ Հույն պատմիչը, որը գտնվել է Տիգրանակերտ քաղաքում, ասում է, որ երկրի Տիգրանակերտի պարիսպները եղել են շատ լայն և այնտեղ կարողացել են տեղակայել հեծելազորի ափորները և մնացած մյուս զինանոցները։ Տիգրան Մեծի պալատը գտնվել է պարիսպներից դուրս մոտավորապես այստեղ և պատված է եղել անտառներով, որսատեղիներով, ինչու ոչ նաև լճերով։ Տիգրանակերտից հետո Տիգրանակերտը այժմ գտնվում է Թուրքիայի Ֆարքին քաղաքի մոտ, այժմ չի պատկանում հայերին, ցավոք սրտի։ Հելլենիստական ճարտարապետության միակ նմուշը, որը մնացել է Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության տարածքում, դա Կարմիր տաճարն է, որը հռոմեացիները ավերել են Քրիստոսից առաջ 56 թվականին, սակայն Քրիստոսից առաջ 77 թվականին ամրոցը վերակառուցվել է և նաև կառուցվել է տաճարը, որը տեսնում եք, այն կառուցվել է Աշոտ առաջինի օրոք, Պետրկատ առաջինի օրոք կներեք։ Այնտեղ գտնվել է հելլենիստական մշակույթին պատկանող մի կարևոր համալիր, որը բաղկացած է եղել հեթանոսական տաճարից, արքունի պալատից, մնացած մյուս շինություններից և բաղնիքից։ Կարմիր տաճարի ուղղանկյունաձև դահլիճը պատված է եղել սյուներով, որոնք կողային հատվածներում եղել են 8-ական սյուներ, իսկ դիմային հատվածից 6-ական սյուներ։ Սյուները պատկանել են հոնիական ոճին։ Կարմիր տաճարի վերևի այս հատվածում եղել է բուսականություն, որտեղ աճել են խաղողի ծառեր, խաղողի թփեր, դրանք ավելի շատ ունեցել են եղել են որպես զարդանախշեր։ Կարմիր տաճարը ունեցել է նաև բաղնիք,
Բանիկը կառուցված է եղել հիպոկաուստյան համակարգով, այսինքն եռատակացման համակարգով, ավելի լավ հասկանալու համար բացատրեմ այսպես, այն կազմված է եղել 3 սենյակներից, առաջին սենյակում ջուրը եղել է սառը, երկրորդում գոր, իսկ երրորդում տաք։ Եվ հիմնականում լողացել են երրորդ տաք սենյակում։ Մեծ այնտեղ է գտնվել խճանկարը, որը բաղկացած է եղել 15 երանգներից, տեսնում եք խճանկարը այստեղ։ Այնտեղ պատկերված է եղել ծովային աստվածություններն իրենց շքախմբով, ձկնորսների աստված Կլավկոսը, ծովային ծերունի Պելեոսը, նրա կին Թետիսը, ինչպես նաև այլ դելֆիններ եւ ինչպես տեսնում եք դելֆիններ եւ ձկներ։ Ըստ ակադեմիկոս Արաքելյանի այն արտահայտել է կյանքի ծնունդը անարատ ջրում։ Հելլենիստական ժամանակաշրջանում սկսել է զարգանալ հայկական դիցաբանությունը, որը շատ էին սկսել համեմատել հունական դիցաբանության աստվածների հետ։ Դիցաբանությունը համեմատում էին հունական դիցաբանության աստվածների հետ, օրինակ Արամազին համեմատում էին Զևսի հետ, Անահիտին Հերայի հետ, Մինարին Հելիոսի հետ, Վահագնին Արեսի հետ, Տիրին Հատեսի հետ, Ասպեկին եւ Նահեին համեմատում էին Ափրոդիտեի հետ եւ կային նաեւ երկրորդական աստվածներ կամ աստվածուհիներ, նրանցից էին օրինակ Ծովինարը, ով ջրի հովանավորներ, ինչպես նաև Վանատուրը, ով հյուրասիրության աստվածն էր։ Կարմիր խճանկարը կառուցված էր, ինչպես ասեցի, հելլենիստական ոճով, նաև ավելացնեմ, որ Կարմիր տաճարի միջնամասում երկրված է եղել մի մակագրություն, որտեղ նշված է եթե մենք բառացիքարկանում ենք, հետևյալը է ստացվում, չստացանք անգամ սարկածուկ, ոչ ծովից, ոչ օվկիանոսից, իսկ եթե գրաբարյան ձևով ենք թարգմանում, ապա ստացվում է ոչինչ ստանալով աշխատեցինք։ Հելլենիստական մշակույթի դիցաբանության աստվածուհի Անահիտի արձանի փոքր գլուխը ավելի ճիշտ 38 սանտիմետր երկար է, 38 սանտիմետր բարձր ունեցող բրոնզացույլ գլուխը գտնվել է 19-րդ դարի 70-ական թվականների Երզենկայի շրջանի Սատաղ տեղանքի մոտ կատարված պեղումների արդյունքում։ Հիմա Անահիտ աստվածու գլուխը պահպանվում է Լոնդոնի բրիտանական թանգարանում։ Ցավոք սրտի նրանք այդ հուշարձանը, այսպես ասած, չեն վերադարձնում հայերին։ Պնդելով, որ պեղումների ժամանակ Անահիտ աստվածուհու գլուխը գտել են նրանք։ Անահիտ աստվածուհու գլուխը բերվել է Հայաստան մոտավորապես Քրիստոսից առաջ երկրորդ դարում եւ բերվել է Քրիստոսից առաջ երկրորդ դարում, բերվել է Պերգամոնից եւ ժամանակի ընթացքում իր մյուս մասերը առանձնացել են եւ պեղումների ժամանակ հաջողվել է գտնել միայն գլուխը։ Լոնդոնի բրիտանական թանգարանում պահվելով այնտեղ նշված է, որ պատկանում է հայերին եւ գտնված է այնտեղից, սակայն ամեն դեպքում դա ինչ-որ կերպ չի օգնում, որպեսզի վերադարձնեն գլուխը։ Փոքր Ասիայի Պերգամոն քաղաքից է բերվել։ Մյուս հելլենիստական գլուխգործոցը, որը հայտնաբերվել է Արտաշատի տարածքից, կանացի մարմարյա ֆիգուրն է, ենթադրվում է, որ դա աստղիկ թիծու ֆիգուրն է։ Այնտեղ հելլենիստական դարաշրջանում սկսել են ձևավորվել հայկական անասպերները, օրինակ Արաքելեցիկը եւ Շամիրամը եւ Տորքանգերը։ Ստեղծվել են զրույցներ Արտաշես եւ Սաթենիկը, Արտաշեսն ու Արտաբազդը եւ Արտաշեսը։ Դրանցի պալատում եղել են նույն ստեղծագործողներ, որոնցից մեկը ստեղծագործել է Տիգրանի մասին աշխատությունը, դա եղել է Մետրոդորոս Սկեպսիացին
Եվ Պոնտական թագավորության գերագույն դատավորը ստեղծել է Վարդ Տիգրանի պատմությունը։ Արմավիր քաղաքի կառուցումից մեկի պատին պահպանել են վերնագիր բեմագիր աղբասներ, նույն հեղինակներ Հեսիոդոսի և Եվրիպեդի